Իսնում են չի։ Մենեն աբահոլա։ Բա են տղեն ովա ճանաչում ես։ Հաստատ չեմ տեսել, հաստատ։ Հարսանիքին էլ եմ եղել, ընտանեկան ալբոմն էլ եմ նայել, որ դեմքը ծանոթ լիներ, իմ տեսողական հիշողությունը շատ ուժեղա։ Ոչ չի։ Էդ ինչ ես անում։ Նկարում եմ, ի՞նչ եմ անում։ Տես, Աստված էլ է ուզում, որ ես ու Նարեկը իրար հետ ընկնենք։ Ոնց եմ սիրում նախատոնական Երևանը։ Հա, ես էլ եմ շատ սիրում։ Ինչ նման ենք իրար, տեսնում ես։ Ինչ ես ժպտում։ Հեչ, բան հիշեցի։ Կնոջ հետ։ Չէ։ Գիտես, դու երբեք չկարողացար ստել, անկեղծ ասա էլի, ինչի ես ամուսնացել Նունեի հետ, մենակ չասես, որ սիրում ես։ Բա ինչ ասում։ Դե հասա, որ մամա տաստիկում։ Լիա, դու շատ լավ գիտես, որ ինձ հնարավոր չի ստիպել, մանավանդ նման հարցերում։ Հաստատ ես սիրում ես։ Դեն ունեն շատ լավ աղջիկա։ Հա, բայց լավից լավն էլ կա, չէ, օրինակ… Օրինակ դու, հա։ Լիա, դու ինձ կարևոր բան ունեիր ասելու, ինչ էիր ուզում ասել։ Լավ, եթե դու չես զգացել, ես կասեմ։ Նարեք, ես սիրում եմ քեզ ու քեզ համար եմ եկել։ Լիան վաղուց գերել էր Նարեկին, թե արտաքնապես, թե ազատ վարքով ու իր հանդեպ ունեցած ջերմ վերաբերմունքով։ Սակայն որպես կին, Լիան չէր համապատասխանում Նարեկի պահանջներին, չնայած նա չէր ցանկանում խզել իրենց կապերը, քանզի իր կարծիքով Լիան ընդունակ էր լրացնելու այն բացը, որ նա կնհայտ էր իր այժմյան կյանքում։ Նարեկ… Գնես։ Ոչինչ։ Նար, դու այս տղային ճանաչում ես։ Չէ։ Լավ, ոչինչ, եթե չես ճանաչում, նորմալ է։ Ով էր այդ տղան։ Ասեցի, բեական չի, կարևոր չի լավ։ Գավ։ Հայլենք։ Սկսնենք։
Չկա, որ գնացիր, ինչ արեցիր։ Մորկ, մի քիչ գլուխ ցավ, մայ հետո կպատմեմ, եմ էլի հիմա գնամ սանյակ։ Գնա, բանես, գնա պարկի։ Հետ, քրոջ տաղ չկամ, ինչ արեղն։ Հեչ, պապճան, սիրահարվածա երևի մերժում աստացել։ Նարեք, Ասամա։ Տղաջան, դու չես ամաչում։ Քեզ խնդրեցի, չէ՞, որ գոնե մի ժամ տրամադրես կնոջդ, գնայեք մի քիչ ման գայեք։ Գավելի մա, հիմա դրա ժամանակը չէ։ Բա որ դու այս տարիքի ես, ասում ես ժամանակ չունեմ։ Բա որ իմ տարիքին ես, ինչ ես ասելու։ Ապրես, Նարեկ տղա, շատ ապրես։ Ինչի համար։ Էն որ կնոջդ բարի տեղ չես դնում։ Նունը ինչ ես ուզում, թող հանգիստ գնամ պարկեմ քնեմ էլի։ Ոչինչ, էն որ իմ ամուսինը ժամանակ չունի, ինքը շատ հոգնածա, ինքը ժամանակ չունի իր կնոջդ գնաս զբոսնելու, բայց ինչ որ Լիայի հետ ամբողջ օրը թրև ա գալիս։ Լիային ես պատահական եմ տեսել։ Իսկ որտեղ են մարդիկ պատահաբար հանդիպում։ Էդ ինչ հարցեր, ամեն տեղ էլ մարդիկ պատահական հանդիպում են։ Քո դեպքում որտեղ ես հանդիպել։ Զենդ, գիտես մաման ընդեղ լսում ամեն ինչ, ինչ ես Զենդ գլուխդ գցել։ Հա ինչ անեմ լսում ա, մեկա մաման քեզ չի կարա փոխի։ Ես Լիային պատահական տեսել եմ խանութներից մեկում, որտեղ առաքում էի, միամիտ տեսել եմ պատահական ու ասացի, որ տուն եմ գնում, արի քեզ էլ կտանեմ, ինչ ես հիմա եկել հավայի խոսում։ Նարեկ, գիտես չէ, որ ես գիտեմ քո Լիայի հարաբերությունների մասին։ Ինչ ես անում, ինձ ապուշի տեղ ես դրել, դու նայում ես իմ աչքին մեջ ու սուտ ես խոսում։ Ախ աստված։ Ինչ ա, սիրում ես էդ Լիային, ասա, ճիշտ ասա։ Աղջիկը շվել ես, իմ հաբերությունն ես փորձում։ Նարեկ, Նարեկ, ինչ ա եղել։ Ես էի ուզում։ Ինչ ա եղել Նարեկ։ Մամջան, ոչ մի բան էլ չի եղել, հանգիստ գնա պարկի քնի դու։ Չես կարում, չեմ ամա այդ աչկերին ասես ճշմարտությունը, մենակ ուժը իմ վրա ա պատում։ Նարեկ, ինչ ա պատահել։ Մամջան, ամեն ինչ նորմալ ա, ամուսիններ ենք, վիճում ենք մեկ-մեկ, նորմալ ա, դու պարկի քնել էլի հանգիստ գնա։ Ամեն ինչ նորմալ ա ու դու այս գիշերով ձենդ գցել ես գլուխդ, հա՞։ Ինչ ա եղել Նունա ջան։ Ինչ ես լացում։ Աղջիկ, դու գիշերվա երաշ չես, այս տուն չի, գաշանոց ա։ Նարեկ, մի հատ նորմալ խոսի, գիժվել դու ես։ Ոբշում ես էլ ա։ Ինչ ա եղել Նունա ջան։ Նարեկ, ստեղ արի։ Հանգստացի, բալես, հանգստացի խելուկս, հանգստացի, բայ։ Ինչ է եղել։ Հետ երբ ենքա, երբ սիրահարվեց, որ հիմա էլ մերժում աստացել։ Դու էդ տղան ճանաչում ես։ Պապճան, մենք բոլորս էլ էդ տղային լավ ճանաչում ենք։ Ինչ ասում։ Ձայնդ կտրի, հա։ Լավ կանես, դու քո դարդը լացես։ 25 տարեկան աղջիկ ես, այսքան ժամանակ ոչ մեկին չի հավանեցիր։ Հա, ավելի լավ է ես մենակ մնամ, քան թե փուս մնամ։ Նայնը չի հասկացել, ինչի անգամ բորբոքվեցիր։ Ձեր դեմքին նայողը կբորբոքվի։ Թող ես սառած պաղած նստեք, ուրիշներին էլ անուն կպցնեք։ Բայ։ Հա։ Ցան նրվային անում։ Լիա ջան, բալես։ Մինիացի, մարդ ու առաջ որը չես ճանաչ։ Սզվում եմ էդ Լիայից, ինչի քով։ Ինչ։ Հեչ։ Դե որ հեչ, հենց հիմա ացի սենյակըդ ու էդ դեմքի տարտայությունը փոխի, արագ։
նայեք։ Չշեշտես քունդ չի տանի, չէ՞։ Այդ աղջիկը անուն ունի։ Վերս դուր այդ տոնիդ։ Երեկվանից ագրեսիվ ես քեզ պահում։ Որովհետև քեզ նման կույր չեմ։ Ու սիրտը ցավում է, որ տեսնում եմ շրջապատում ինչա կատարվում։ Լիանա պատճառը։ Չէ, քրոջս աղջիկը։ Ասի հանգստացի, հա՞։ Ու շատ լավ գիտես, թե ես ոնց եմ վերաբերվում Լիային։ Ասում ես, ում ա սիրահարվել։ Կարևոր չի, թե ում ա սիրահարվել։ Կարևորը, որ սիրահարվել ա, ու ինչ գնով է լինի, պիտի հասնի այդ տղային։ Դե նշենք ես, անենց ես պահում, կարծես Լիան ա հարազատ աղջիկդ։ Այ, ուրեր թե հենց դի քեզ քաշած լիներ։ Նարեկի մասին է խոսքը։ Այդ աղջիկդ արդեն հասցրել է, հա։ Չէ, աղջիկս ոչ մի անուն չի տվել, բայց քո պահվածքն ինձ դուր չի գալիս։ Փոխանակ հետ պահես այդ աղջկան, բացատրես, ասես, որ այդ կապը անհնարին է։ Բայց ինչի է անհնարին, լավ էլ հնարավոր է, ուղղակի այդ Նարեկը շատ հիմար տղա է։ Այդ քո ասած Նարեկը ամուսնացած տղամարդ է ու շատ է լավ կին ունի։ Պաստորեն, կուրությունը բոլոր տղամարդկանց է հա դրված, չգիտեի։ Լսի, ոնց չես հասկանում, որ դա հնարավոր չի։ Մենք այդ մարդկանց է 15 տարի արդեն հարևանություն ենք անում, ամոթ է, հետ պա այդ աղջկան, ու որոշում տել փոխի, քանի ուշ չի, խայտարակվենք, հասկանում ես։ Խայտարակ, խայտարակ մենք չենք լինելու է, Նարեկի կինն է լինելու։ Նուն է, նուն են շատ համեստ խելոք աղջիկը։ Փախի մարման գետից, այդ քո համեստ նուն են, սիրեկան ունի, իմ աչքով եմ տեսել, ու երբ որ ամեն ինչ կբացահայտվի, այն ժամանակ կտեսնես, թե ով է խայտառակ լինելու։ Չէ, քո ուղեղի հետ հաստատ մի վտանգավոր բան է կատարվում, բուժվել ա պետք, բուժվել։ Լսի, թե ետ խմի, հա, թե ետ, խոսելու տրամադրություն չունեմ, ոչ էլ ներվել ունեմ։ Դե ես քեզ զգուշացրի, տես հանգարց, հետո ուշ չլինի։ Հարցեր լուծով ես աղջկան հարցեր է լուծի, 25 տարեկան է տանն ա մնացել, վրան խաբար չկա։ Ես քեզ զգուշացրի։ Ոնց են ազդում իմ վրա։ Նարինեն հասկանում էր, թե ինչ կրակի հետ է խաղում իրականում։